Ես Ռուսաստանի դեսպանատան ավագ-խորհրդական, բայց հայագետ եմ։ Շնորհավորում եմ Երևանի պետական համալսարանի 55-ամյակի և մանկավարժական ամբիոնի 53-ամյակի հոբելյանների արդիվ։ Այս հոբելյանը ոչ միայն ձեր հոբելյանն է, ոչ միայն ձեր համալսարանի հոբելյանն է, սա իմ համալսարանն է նաև։ Տարերի ընթացքում ես համագործակցում եմ Երևանի պետական համալսարանի հետ, ես դասավանդում էի այստեղ, կոնսուլտանտ եմ եղել, դիսերտացիաների օպոնենտ և հանձնաժողովի նախագահ, սա նշանակում է, որ իմ համալսարանն է նաև։ Ինչպես որոշվեց գիտաժողովը կազմակերպել հենց հիմա, հենց այդ ժամանակակվածում, ու ինչի տարածաշրջանային մասնակով, այսքան Իրան Հրաստանի մասնակցած։ Անցյալ տարի Հայաստանի Հանրապետության կրթության և գիտության նախարարության գիտության պետական կոմիտեն հայտարարեց մրցույթ գիտաժողովների կազմակերպման։ Եվ Երևանի պետական համալսարանի մանկավարժության ամբիոնը մասնակցեց այդ մրցույթին, և 2014 թվականի փետրվարին, ուրեմն մենք պարզեցինք, որ մենք մրցույթը շահել ենք, և գիտության կոմիտեի ֆինանսավորմամբ որոշվեց կազմակերպել հանրապետական մանկավարժության գիտաժողով։ Դրան ինչու դարձավ տարածաշրջանային և միջազգային, որովհետև Իրանի Իսլամական Հանրապետության դեսպանատան կողմից եղավ առաջարկ, տեղակ լինելով մեր հանրապետական գիտաժողովին, առաջարկեցին, որ իրենք էլ մասնակցեն այս գիտաժողովին, և մենք սիրով համաձայնվեցինք։ Այնուհետև նման առաջարկ եղավ նաև Վրաստանի Հանրապետության դեսպանատան կողմից, և այս տարբերակով մեր հանրապետական գիտաժողովը դարձավ միջազգային և մասնակցեցին արդեն 3 տարածաշրջանի 3 երկրները՝ Իրանից, մանկավարժներ Իրանից, Հայաստանից և Վրաստանից։ Եվ կարծում եմ, որ այս միտքը շատ բավական հետաքրքրեց նաև մյուսներին, որովհետև այսօր հիրավի բոլոր երկրներում, այս տարածաշրջանի երկրներում, կրթության համակարգերում և մանկավարժության գիտության մեջ կան բազմաթիվ հիմնախնդիրներ, որոնք քննարկման մեկնաբանման կարիք ունեն։ Եվ սա այն լավագույն առիթն է, այն միջոցն է, որպեսզի մեկտեղ վեն համախմբվեն այս 3 երկրների գիտական մանկավարժները և միասին քննարկեն այդ բոլոր հիմնարձերը, որոնք այսօր ծառացած են բոլոր երկրներում։ بسم الله الرحمن الرحیم این برنامه خانم هاروتونیان با من یه دفعه صحبت میکردیم راجع به مشکلاتی که در جوامع ما وجود داره هنون برای گوتی ورم از استو میان کام یستیکین هاروتونیانی هت خصومه این اصار گوتیان میچ در بیر خنتیج نریم هستین من به ایشون عرض کردم که یکی از مشکلاتی که در دنیا هستش و عامل بدبختی هستش جهل و نادانی Ես Տիկին Հարությունյանին ասացի, որ իսկապես աշխարհում գոյություն ունեցող տարբեր խնդիրների ծագումը գալիս է դեգիտությունից։ Շուամին բդբախտի այի կե դար դունյա وجود داره یکی نفهمیدنه یه موضوعیه եւ ամբողջ աշխարհում այդ դժբախտաբար դժբախտ հասկացողությունը միջադեպերը ծագում են չհասկանալուց դեգիտությունից من شخصا معتقدم با توجه به اینکه اون چی که پیامبران اولوالعزم پیامبران الهی اومدن صرفا برای این بوده که آموزش را در دنیا رواج بدن ես անձամ համոզված եմ որ բոլոր մարգարենները աստվածային մարգարենների առաքելությունը դա է եղել որ մարդկանց ուղեկցեն եւ առաջնորդեն اولین هدف پیامبران این بوده که فقط در مقابل خداوند عبادت کنند نه در برابر کسی دیگر Նրանց առաջին նպատակն է դա եղել, որ մարդիկ միայն Աստծուն բաշխեն, ոչ ուրիշ բան։ Դրվումին հադաֆեշոն իմ բուդե կի մարիֆատ վ շնախտ ու ամուզեշ բ մարդում բդան դա խոդեշուն բեհտար դունյա ռա բշնասեն։ Նրանց երկրորդ նպատակը դա եղել է ճանաչողությունը եւ շեշտել են ճանաչողության վրա եւ նաեւ քրթությունը եւ ուսուցումը։ درست فهمیدن دین باعث میشه که تمام ادیان الهی در کنار هم دیگه به خوبی زندگی کنن. یته گرون لاف هسکانانگ دا پاچار که دارنا ور بلور گرون نری هتو ور نره ایرار هت همیراش آبره. امام خمینی یک جمله ای داره میگه اگر تمام پیامبران الهی الان زنده بودن هیچ گونه مشکلی نبود و همه بر کنار هم دیگه در صلح و صفا و صمیمیت و عشق و محبت زندگی میکرد امام خمینی خوشگونی ورناسومه یته هیما بولور مارکارنری کنتانی لین
իրենք ոչ մի խնդիր չունեին իրար հետ եւ համերաշխ իրար հետ կապրեին شما خودتون هم میدونید که وقتی شما در رابطه با حضرت مسیح علیه السلام صحبت میکنید حضرت مسیح پیامبر محبت و دوستی و عشق دوکل کی دیک ور یه ور من خصوم من سوپ یسوس کریستوسی ماسین سوپ یسوس کریستوس سیرو یه سیرلو یه سیرالوتیان مارکارن نیره پیامبر اسلام هم برای رحمت بوده برای همه نه اینکه بیاد برای مردم مشکلات به وجود بیاره یه اسلامکان مارکار اسلامی مارکارن نر نمانپس سر سیرلو مارکارن نیره وش تا اینش ور خنتی نر تاکلو هارسی هت بود متاسفانه بدفهمی ها و جزمندیشی و تعصبات دوک باعث شده که یک عده برداشت های ناصحیحی از اسلام داشته باشه نشبختبار وروش دگیدوتیونر ճիշտ չհասկանալու պատճառով ցակել են որոշ ծայրահեղական դեպքեր։ Կա приветствую всякие такие инициативы Ереванского государственного университета его руководства. Они часто стараются делать такие региональные встречи и чем чаще будут встречаться представители нашей науки, тем больше будет укрепляться отношения между нашими народами. Обмениваться опытом, обмениваться новыми достижениями в сфере педагогики или в других сферах, это очень обязательно. И региональные страны должны тесно сотрудничать между собой.